Իմաստունը իր իմաստությունով չպարծենա, զորավորը իր զորությունով չպարծենա, հարուստը իր հարստությունով չպարծենա, այլ սրանով պարծենա, ով որ պարծենում է, թե հասկանում ու ճանաչում է ինձ, որ ես եմ Տերը, որ երկրի վրա ողորմություն, իրավունք, արդարություն եմ անում, որ ես սրանց եմ հավանում։ Մեր խոսքերով ասած, Երեմիան ասում է՝ լոպազ, լոպազ ման չգաս։ Հիմա նայում ես մարդուն խոնարհ, շնորհքով, նայում ես, ասում ես՝ հալալ է, էլի։ Խոնարհ մարդը ոչ մեկի բան չունի ապացուցելու, ոչ իր հագուստով, ոչ իր մեքենայով, ոչ իր տնով։ Ինքը գիտի ինքը ով է, այդ իրան երիք է։ Գիտես երբ է մարդը ուզում մարդկանց բան ապացուցել։ Անավանդ արտաքինով կամ իր ինչ-որ ունեցվածքով։ Երբ որ ինքը միամիտ միլիոնատեր է դառել, բայց ներսը հələ աղքատ է։ Հագնում է մի հատ թանկարժեք ժամացույց, թանկարժեք շորեր, անպայման որ էմբլեմաները չորս կողմից երևա։ Մի հատ նայ էս կողմից, էս կողմից, մեջքիս էլ է գրած այդ ֆիրման։ Ժամը ցույց տամ, թե չգիտեմ ինչի, ես իմ ինչը ցույց տամ, մեքենայիս բալանների վրա էլ է գրած ինչ մեքենա է, ուշադիր նայի։ Կգաս մեր տուն, մի հատ տուն չի կանչում, կանչում է տրաքացնի։ Հա, կանչում է ցույց տա ինչեր է հասել, ինչեր ունի։ Գիտես, եթե մարդը ներսից տեղ չի հասել, դրսից է հասել, ժառանգություն ա մնացել, բախտն ա բերել, չգիտեմ, աշխատել է ինչ-որ ձևով ստացվել է։ Սկսում է լոպազան։